2022 թվականի ապրիլին այս ամբիոնում կանգնած ասում եք, որ միջազգային հանրությունը մեզ ասում է. Մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը եւ մենք կապահովենք կոնսոլիդացիա Հայաստանի Հանրապետության շուրջ. 2022 թվականին Պրահայում ընդունվեց հայտարարություն, որով ճանաչեցիք, որով ոչ միայն իջեցրեցիք Արցախի կարգավիճակի նշաձողը, այլ ուղղակի ոչնչացրեցիք այն. Եվ դրանից հետո ինչ ստացվեց։ Այսօր խոսում եք նրա մասին, որ դուք պարտավորված եք եղել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պահելու համար այդ հայտարարությունը ստորագրել կամ ճանաչել Արցախն Ադրբեջանի կազմում։ Հիմա հարց է առաջանում. Եվ ապահովեցիք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, կասեցրեցիք բոլոր հնարավոր այն սպառնալիքները, որ այսօր գոյացած է Հայաստանի Հանրապետության առջև։ Պատասխանը ոչն է։ Միջազգային կոնսոլիդացիայի փոխարեն այսօր մենք ստացել ենք միջազգային մեկուսացում, որտեղ եթե մենք մեկուսացման մեջ չլինեինք, այսօր ադրբեջանական զինտեխնիկան գնալով չէր ավելանա մեր սահմանների շուրջ։ Ձեր հայտարարության Պրահայում ընդունված, այսօր Արցախը հայտնվել է բլոկադայի մեջ, 120 000 արցախցիներն էլ սովամահ են լինում։ Սա բացառապես ձեր վարած քաղաքականության արդյունքն է։ Եթե 2020 թվականին դուք կարողանում էիք ասել, որ նախկինները բանակցել են, ես են արել, Արցախը ճանաչել են Ադրբեջանի կազմում, հիմա այն ինչ որ տեղի է ունենում, ես այդ բացառապես եւ միայն ձեր վարած քաղաքականության հետևանքն է։ Եվ այսօր շատ հստակ մի բան կա, որ յուրաքանչյուր քաղաքացու Հայաստանի Հանրապետության հետաքրքրում է։ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության սահմանների երկայնքով զինտեխնիկա է կուտակել, ինչը նշանակում է, կամ Ադրբեջանը պատրաստվում է նոր սադրանքի գնալ եւ նոր տարածքներ գրավել, կամ պատրաստվում է ուժի սպառնալիքի կիրառման, հա, այս ճնշման հետևանքով նոր կորուստներ բերել։ Ավարտեք։ Հիմա կարճ երկու հարց։ Ինչ եք անում, որպեսզի թույլ չտաք հնարավոր նոր էսկալացիան, որտեղ ուղիղ 1 տարի առաջ եղել են էսկալացիան։ Եվ երկրորդը, ինչ եք բանակցել, ինչ եք պայմանավորվել եւ ինչ եք խոստացել, որ Ադրբեջան ուզում է ուժի սպառնալիքով ստանալ։ Ախ, հիմա նայեք ինչքան բան է արվել, որ ամեն օր էսկալացիա չլինի։ Խնդրեմ, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Որ հա կարող է եւ գիտեն ինչեր ենք անում։ Ես արդեն ասացի, որ Ադրբեջանը ուզի սպառնալիքով ուզում ստանալ այն, ինչ որ դուք եք հոստացել։ Դուք չգիտեմ, ես եթե դուք կապ չունեք այդտեղ նստած մարդկանց հետ, ուրեմն դուք չեք հոստացել։ Գրիգորյան, Ադրբեջանը ուզում է ստանալ այն, ինչ որ դուք 1999 թվականին պայմանավորվել եք, այդ է ուզում ստանալ։ Լրություն դալիք։ Ադրբեջանը ուզում է ստանալ այն, ինչ որ դուք ավելի ուշ եք պայմանավորվել։ Ադրբեջան ուզում է ստանալ այն, երբ որ Սերժ Սարգսյանը հայտարարում էր, որ մենք համաձայնվել ենք դուրս գալ 7 շրջաններից, բայց ամեն անգամ Ադրբեջանը նորանոր պահանջներ էր առաջադրում։ Այդ է ուզում ստանալ։ Միջազգային մեկուսացման մասին եք խոսում։ Այդ զենքը, որ Ադրբեջանը ձեռք է բերել, երբ է ձեռք բերել եւ որտեղից։ Այդ Ադրբեջանը եւ այդ նույն ընթացքում Հայաստանի Հանրապետությունը ինչքան զենք է ձեռք բերել։ Այո, ճիշտ եք ասում միջազգային մեկուսացման մասին։ Եվ այն փաստը, որ Ադրբեջանը 2000-ից 2017 թվականը, նրանից հետո էլ ձեռք է բերել տասնյակ միլիարդների զենք զինամթերք, այդ թվում մեր ռազմավարական դաշնակցից, ամենավառ վկայությունն այն բանի, որ մենք միջազգային մեկուսացման մեջ ենք եղել, այդ թվում մեր մերձավոր դաշնակիցների շրջանակում։ Բա որտեղից է ձեռք բերել այդ զենքը։ Բա ինչի Հայաստանի Հանրապետությունը չի կարողացել այդ զենքը ձեռք բերի։ Բա այդ հարցերը չեք տալիս, ինչ վերաբերվում է, ինչ եք խոստացել։ Ես ձեզ 100 անգամ ասել եմ, ես խոստացել եմ այն, ինչի մասին հրապարակային դուք կարող եք որպես իմ խոստում գտնել ինտերնետում։ Դրանից դուրս ես որևէ բան չեմ խոստացել։ Եվ Ալմատիի հռչակագիրը ընդունելը, Ալմատիի հռչակագիրը Հայաստանի անկախության մասին է, Հայաստանի պետականության մասին է։ Եվ պատահական չէ, որ այս վերջերս ձեր խմբակցությունից դուրս եկած մի պատգամավոր կասկածի տակ է դնում ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անկախության պիտանելիությունը։ Այդ է ձեր ամբողջ գաղափարախոսությունը։ Եվ էլի ասում եմ,
խոստացել է Ադրբեջան ուզում է ստանալ այն, ինչ որ դուք կամ ձեր առաջնորդությունը, ու առաջնորդությամբ դուք այդտեղ նստած եք, խոստացել է, այդ է ուզում ստանալ։ Արձագանք, աս մի րոպե, ասեմ անունը, սկսած Մեղրի փոխանակման ծրագրից, սկսած շարունակած Ստամբուլի հրճակագրի ստորագրմամբ, եւ այլն եւ այդպես շարունակ, այդ է ուզում ստանա։ Արձագանք, ես երկար կարող եմ խոսել, թե Քիվեստում ինչ է բանակցվել, որի միջալոց ոչ թե 99-2001 թվականին է եղել, եւ որտեղ չի քննարկվել Մեղրի փոխանակման հարց, քննարկվել է այդ նույն ճանապարհների հարցը, բայց հարցը դա չի։ Տեսեք, ես երկար կարող եմ տարբեր բաներից խոսել, հարցս հետեւյալն է, դուք եք հայտարարել, զոհաբերում ենք Արցախը, ինձ ձևակերպումն է, բայց ըստ էության այն է, ինչ որ դուք եք արել, զոհաբերում ենք Արցախը, պահում ենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ միջազգային հանրությունը մեր կողքին է լինելու։ Զոհաբերեցիք, հարց եմ ուղում, ձեր վարած քաղաքականություններ, դա ինչ կապ ունի 99-ը, ինչ կապ ունի 91-ը, 2000 թվականից հետո բոլոր բանակցությունները բացառապես դուք եք վարել, եւ արդյունքը ո՞րն է, ցանկացած իշխանության եւ իր վարած քաղաքականությունը կարելի է գնահատել իր արդյունքներով եւ իր հետևանքներով։ Հետևանքը հետևալն է, Ադրբեջանը կուտակել է զորքերը, պատրաստվում է կամ հարցակել կամ ճնշել ինչ-որ բան, որպեսզի ստորագրեք, ի՞նչ է ուզում Ադրբեջանը։ Եթե դուք հայտարարել եք, պայմանավորվել եք, ենթադրենք Արցախը տալու համար, անկլավների հարցը, որը հրապարակային եք ասել, հիմա զորքերը կուտակել է, որ դրա տակ ստորագրեք, հարցը շատ պարզ է, և ինչ եք անում դուք, որ ամենակարևորն է, որպեսի պատերազմ չլինի։ Այսօր հատկապես ամբողջ Հայաստանն է գրեթե սահմանամերձ դարձած, յուրաքանչյուր քաղաքացու մտահոգությունը դա է, ինչ եք անում, որպեսի պատերազմ թույլ չտրվի, և ընդհանրապես ինչ եք պատրաստվում ստորագրել։ Եթե դուք տենց լավ տեղեկացված եք Քիվեստի բանակցությունների մասին, ուրեմն նաև հրապարակային հայտարարեք, որ Քիվեստում քննարկվել է Լեռնային Ղարաբաղի ինքնավարության կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Գնացեք մի րոպե լավ։ Ոչ ոք չէ տեղից բղավել։ Ոչ ոք չի։ Ձեր բոլոր ասացումները ինձ չի որ։ Կներեք էլի, այդ ամեն ինչը այ ներողություն եմ խնդրում։ Տենց չի։ Ներողություն եմ խնդրում։ Այ դրա համար ասում ենք եկեք քննիչ հանձնաժողով, քննիչ հանձնաժողովում 2 օր, 7-8 ժամ այդ բոլոր հարցերը շատ մանրամասն քննարկվել է։ Չեք եկել, որովհետև փաստակ չեք ունեցել, որովհետև այդ ձեր հեսա կպատասխանեմ նաև ձեր հարցին, այդ ձեր բոլոր փաստարկներին, բոլոր հարցերին պատասխաններ հնչել են։ Ինչ վերաբերում է միջազգային հանրությունը, ասոր կարծում եմ միջազգային հանրությունը շատ հստակ դիրքորոշումը արտահայտում Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հասցեագրման անհրաժեշտության մասին։ Միջազգային հանրությունը շատ հստակ դիրքորոշումը արտահայտում Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը վերացնելու մասին։ Միջազգային հանրությունը շատ կոնկրետ հղում է կատարում արդարադատության միջազգային դատարանի իրավական պարտադիր ուժ ունեցող որոշման վրա, որը վերաբերվում է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքով Բեռների երթևեկությունը անխոչընդոտ ապահովելու մասին։ Այսօր միջազգային հանրությունը հստակ դիրքորոշումը արտահայտում Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու մասին։ Ինչ վերաբերում է ինչ ենք անում պատերազմը կանխելու համար, դրա համար օգտագործում են բոլոր հնարավոր դիվանագիտական միջոցները։ Էդ ենք անում։